Ողջույն սիրելի բարեկամներ, ես Մայիս Կարիբյանն եմ, նրանք ովքեր ինձ հետևում են, դուք գիտեք, որ ես տարիներ շարունակ զբաղվում եմ ֆինանսական ինդուստրիայով, հիմնականով օգնում եմ մարդկանց անհատներին իրենց ինշուրանսների հետ կապված կամ ռիլ ստեյթի հետ կապված խնդիրներով, նաև ես սիրում եմ պատրաստել և խոսալ այնպիսի թեմաների մասին, որոնք այսօրվա առօրյա կյանքում շատ օգտակար են լինում մարդկանց, հատկապես նրանց համար, ովքեր ուզում են կյանքում առաջ գնան և հաջողվեն։ Ինձ վերջերս շատ են դիմում, որ իմ վիդեոները, քանի որ ես մեծամասնությունը անում եմ անգլերեն տարբերակով, ինձ շատ են դիմում, որ ես այդ վիդեոները նաև պատրաստեմ հայերենով և այսօրվա վիդեոն ամբողջությամբ հայերեն տարբերակով եմ պատրաստել ձեզ համար, ովքեր ցանկություն ունեն և ուզում են հաջողվել իրենց կյանքում և փնտրում են ճանապարհներ, այսօր ձեր հետ կբաժնեցեմ այնպիսի մի քանի կետեր, որոնք իրոք ձեզ օգտակար կլինեն, որովհետև այդ կետերը ես տարիներ առաջ սովորել եմ իմ անձնական կյանքում, շփվելով հաջողակ մարդկանց հետ, սովորելով նրանցից, նրանց մտածելակերպը, հատկությունները, որ սովորել եմ իրենցից, կարողացել եմ օգտագործել իմ կյանքում և դա ինձ մեծ արդյունք է բերել։ Եվ այսպիսով ուզում եմ մի քանի այդ կետերը, որոնք իմ կյանքի մեջ ես օգտագործել եմ, ուզում եմ ձեր հետ բաժնեցել, և նրանք, ովքեր նայելու են այս վիդեոն, կխնդրեմ տարածել, որպեսզի շատերը օգտվեն այս ինֆորմացիայից։ Նախ, ինչ է հաջողություն։ Շատ մարդիկ խոսում են հաջողության մասին, և առաջի բանը, որ մարդիկ, երբ որ խոսում ես հաջողության մասին, նրանք միանգամից մտածում են դա ֆինանսապես լավ վիճակում գտնվելը կամ հարուստ լինելն է նշանակում հաջողություն։ Իհարկե, ես դեմ չեմ, որ մարդ ֆինանսապես լավ վիճակում լինի, ոչ թե միայն ֆինանսական կյանքում, այլ իրենց հոգևոր կյանքում, իրենց առողջական կյանքում, իրենց ընտանիքներում և նաև իրենց ֆինանսական կյանքում կարողանում են բալանսավորված կյանք ապրել և համարում եմ այն մարդում, որ այդ մի քանի իր կյանքի կարևոր կետերում հաջողվել է, ես այդպիսի անհատին եմ կամ այդպիսի ձևն եմ համարում հաջողություն։ Բայց այս մի քանի կետերը, որ նշելու եմ, շատ կարևոր է, որ յուրաքանչյուրը անձնապես կարողանա պատասխանել այս հարցերին։ Առաջինը, հաջողության հասնելու համար առաջին և ամենակարևոր հարցերից մեկը, որ յուրաքանչյուրս ինքներս մեզ պետք է տանք, դա այս է. Ով եմ ես և ինչ եմ ուզում դառնալ։ Դա շատ կարևոր հարց է և այդ հարցին պետք է շատ խորը մոտեցում տալ, պատասխանելով իրոք, հասկանալով, թե իրոք դու ինչ ես ուզում կյանքից, ուր ես ուզում հասնել, ինչպիսի ծրագրեր ես ուզում քո կյանքում կատարել, դա առաջի հարցը։ Երկրորդ հարցը, որ յուրաքանչյուրս պետք է տանք, որպիսի հաջողվենք, թե այնպիսի մի գործ անենք, որ սիրում ենք։ Ես համարում եմ դա շատ կարևոր մի բան, որտեղ մարդկանց մեծ մասը, որ իրենց կյանքում չեն հաջողվում, դա կլինի գործնականի մեջ, ընտանիքի մեջ, ինչ որ անում ես, պիտի սիրելով անես, թե քո գործնական կյանքում, թե քո ընտանիքը, եթե կազմելու ես կամ ընտանիք ունես, ամեն ինչը պիտք է սիրով անել։ Եվ Աստծո խոսքն էլ ասում է, եթե ամեն ինչ ունենանք այս կյանքում, բայց սեր չունենանք, չէ, ոչ մի բանի է դա հավասար, այսինքն մենք ձախողված մեծ կհամարենք, դա համար ամեն ինչ պետք է սիրով անել։ Եթե գործ ես ընտրում կամ մասնագիտություն ես ընտրում, առաջինը քեզ հարց տուր, ինչ ես սիրում անել և սիրո հիմքի վրա ընտրիր քո մասնագիտությունը։ Նույնը քո կյանքի բոլոր էրիաներում այդ սիրով գործնական կատարելը շատ կարևոր է։ Երկրորդ բանը ես ուզում եմ նշել, որ պետք է աշխատասեր լինես։ Գիտես, ես աշխատելով շատ մարդկանց հետ տեսել եմ, որ մարդկանց մեծ մասը աշխատասեր չեն։ Ես 19 տարի ա, որ ֆինանսական աշխարհում եմ, և 19 տարի հետո ես շաբաթներ է լինում 60-ից 80 ժամ դնում եմ իմ գործի վրա։ Ինչու՞, առաջինը սիրում եմ, երկրորդը ես հավատում եմ, որ Աստված օրհնում է այն մարդկանց, ովքեր աշխատասեր են։
Աստծո խոսքի մեջ մի տեղ կա, որը նշում է ծուլությունը դաժե չարություն է։ Երբեք չես կարող դու հաջողվել, եթե դու ծույլ ես։ Պետք է աշխատանք դնես քո կյանքում։ Ինչ էրիա, որ ուզում ես քո կյանքում կատարելագործվի, կլինի դա քո գործնականը, ընտանիքի մեջ, քո հավատքի մեջ, քո առողջության մեջ, դու պետք է ջանք և երանդ դնես, որպեսզի հաջողվես։ Դա շատ կարևոր կետ է։ Եվ երրորդ բանը, և սրանով ուզում եմ սահմանափակել այսօրվա վիդեոն, դա ունենալ չհանձնվող բնավորություն, չհանձնվող։ Մարդկանց մեծ մասը հաջողության չի հասնում իրենց կյանքում, ոչ թե նրանք չեն կարող, այլ նրանք համբերություն չունեն և շատ շուտ հանձնվում են, շատ շուտ ամեն մի փոքր բանից նրանք հանձնվում են։ Եթե մի գործ են սկսում, մի բան այն չի գնում, նրանք հանձնվում են, կամ կողքից մեկ ասում է, դա չի ստացվի, նա հանձնվում է։ Չհանձնվել, ձախողվելը հաջողության մի մասն է։ Դու պետք է շատ անգամներ ձախողվես և չհանձնվես, շարունակելով քայլել առաջ, և դու համոզված եմ կհաջողվես։ Սրանք մի քանի կետեր էր, որոնք ես փորձեցի ձեր հետ բաժնեցնել, և ես փորձելու եմ շատ իմ վիդեոները նաև հայերեն տարբերակով անել, քանի որ շատերը դրա մասին հարցնում են, և հուսամ այսօրվա վիդեոն որոշներիդ կօգնի և կոգևորի, որպեսզի վերանայեք ձեր կյանքը և իրոք փորձեք ամեն ձեր կյանքի բոլոր էրիաներում փորձեք հաջողության հասնել, որտեղ այս աշխարհը կարիք ունի հաջողված մարդկանց, որոնք իրենց կյանքերը կփոխեն, լավ օրինակ կլինեն մյուսների համար, և երբ որ դու ուժեղանաս, կկարողանաս կողքի մեկին բարձրացնել և օգնել և նայել առաջ գնա։ Շնորհակալ եմ, որ նայեցիք այսօրվա հաղորդումը, հետևեք ինձ բոլոր սոցիալ ցանցերում, Մայիս Մայք Քրիբյան, YouTube-ը, Facebook-ը, Instagram-ը և մնացած բոլոր ցանկերը։ Շնորհակալություն, Աստված օրհնի ձեզ, ստեղծություն։